Եթե մենք դիվանագիտությունը նայենք, մենք հիմա կիմանայինք, ինչի մասին է խոսում Տրամպը, Նետանյահուն, Ալիևը եւ Պուտինը մեր մեջքի հետևը, եւ շատ հնարավոր է, համարյա համոզված եմ, որ այդ քննարկումները գնում են, ինչպես լուծել Սյունիքի հարցը։ Իսկ իր դիրքորոշումը ամեն ինչ զիջել, մենակ Ռուսաստանը դուրս գա։ Ինչու՞։ Որտեւ դրանից հետո Արևմուտքը իրեն խոստանում է, որ նա կշահի 26 թվականի ընտրությունները, ում կուզի կծեծի, ում կուզի բան կանի, կնստացնի, ռումբ կգցի, ինչ կուզի կանի։ Արևմուտքին մեկ է, արևմուտքի դեմոկրատիա սիրելը տեսնում եք, ընտրովի է։ Երբ որ իրանց պետք է, նրանք դեմոկրատիա են սիրում, երբ որ պետք չի, գնում են ավտորիտար բաների, ղեկավարների հետ, բռնապետների հետ շատ լավ էլ ընկերություն են անում։ Նրանք այդ երկու բանը շատ լավ ունին, նրանք շատ լավ ստացվում է իրանց մոտ։ Դա է իր քաղաքականությունը եւ մենք կոնկրետ պետք է հիմա հասկանանք, Սյունիքը կորցնելու ենք թե ոչ, այդ միջանցքը լինելու է թե ոչ, 300,000 մարդ գալու է Հայաստան թե ոչ, որովհետեւ եթե դա էլ լինի, արդեն մենք անելու բան չունենք, քանի որ արդեն ուրիշ որոշումներ պետք է ընդունեն։